Աննան առաջին անգամ է փրկարարի համազգեստով դպրոցն ավարտելուց հետո որոշել է քույրիկին նմանվել, գործով օգնել մարդկանց։ Մինչ այդ 7 հասակակիցների հետ գնացել է Բելարուս ու մրցել 14 երկրներից պատանի փրկարարների հետ։ Վազում էինք անտառով եւ ես ամբողջովին ընկել էի ցեխի մեջ ու այն ոգին, որ ես փրկարար եմ, դա ինձ ուժ տվեց եւ ես դուրս եկա ցեխից ու վազեցի, որպեսզի հասնեմ եւ փրկեմ տուժածին թեկուզ եւ մանիկենին։ Պատանիներն առաջին անգամ էին մասնակցում, բայց կարողացան այնքան վարժ լինել, որ արժանացան երկու մրցանակի։ Մեր դեբյուտը կարելի է շատ հաջողված համարել, բայց սա միայն դեբյուտ չէ, սա ճահիճը նետված քար է, որը նոր ալիքներ է տալու, նոր զարգացում է ունենալու։ Սեպտեմբերի 17-ից 23-ը մեր դպրոցականները ոչ միայն գործով են մրցել, այլև գիտելիքով։ Այն հակահրդեհային բաժնի պետն ասում է, անվտանգության կարգ ու կանոն պետք է սովորել նաև մայրաքաղաքում։ Վերջին հրդեհներից երկուսը այդ կանոնները խախտելու պատճառով էր։ Նախնական վարկածով հարսնակարի տանիքը այրվել է ծխնելույզում կուտակված յուղի բռնկումից։ Կոնկրետ տանիք, որպես այդպիսին չի այրվել, այրվել է ծխատարի շրջակա մի քանի քառակուսի մետր տարածքը։ ՀՀԿ գրասենյակի տանիքն էլ հավանաբար եռակցման կայծից է այրվել, եռակցողը անվտանգության կանոններին չի հետևել։ Վնասները մեծ չեն եղել, մոտավորապես մի 10 քառակուսի մետր տարածքի այրվել։ Մարզերում այս տարի հրդեհներ շատ են եղել, անցած տարվա համեմատ 9%-ով ավելի։ Ամենաթեժ մարզը Լոռին է, այստեղ եղանակը 4 է, բայց անտառը ավելի հաճախ կրակին է տալիս մարդը, ոմանք էլ արտն են այրում, որ մյուս տարի բերքն առատ լինի։ Այդքան էլ մեծ էֆեկտ չի տալու, ուղղակի մեր ժողովրդի մոտ, այսպես ասած, դարեր շարունակ դա արմատավորվելա, որ դա շատ էֆեկտիվ է։ Այնը հիշեցնում է, անվտանգությունն ապահովելիս պետք չխնայել, հատուցումը կարող է մի քանի զրոյով ավելին լինել։ Սպարտակ Գրիժյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։